fortuna, tchan. Morgen, Süß. Μην ακαλέ, α. Θες λάβα σούτε, να κάτε, θέτσε τούνε λαρίβ κβο, λάβα εμ τσέστε σούτε κελά. Βάλις, βάλις. Մի ժամ առաջ կլինի, չէ՞։ Հա, մի ժամ առաջ։ Ապակիները չէ, որ կոտրել են։ Սերանիցա, կրակը ունցա։ Եվետ պահան բանա, հետո եկ էլ կզել են էլ իրկեր ունդարը։ Եվետ մեն աղտական մարպաստան։ Ինքը մենակ ապրող է, հա։ Անքես պան էր, հարսիլ։ Հարսաշտան։ Ցանկալի չեն, բայց էլի լավա, որ հրշերն էլ շուտ են, հասե։ Հա, արագ արձակ անգել են, թե չէ։ Կրակը, կրակը սաղ կրակը։ Կրակը ես այս կրտեղ։ Դե եթե ուշ կայն։ Ուրեմ ուղիս կայն։ Շուշով չի, վրա սպի չի, իրե� Դրա համար է կպել է, սրանից է կպել է, ինձ հապել, սրանից է կպել է, ինքը սևացացել է, համել ինքը սպիրալ է, որ են պատաց։ Իրակով կպել է իրես, կպել է անգել աստե գետին անգես, այստե է։ Կրակը չէ։ Ասմանվ նստելա ոտերի տակ, ինքը պերջ բանը,
կապելայան, այս կա նստած տեղն է ընդնակավար, այն կողմն է։ Որ տունն է մեր գազը միացնում, որ չեն կապելի տեղ միացնում, տաքան մա։ Էդի հեռուստացույցն է, չէ՞։ Սխալ խղթ է հեղէ։ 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 Սխալ խղթ է հեղէ։
Մի ժամուշ փեջը գազով աշխատ։ Գազը ծանջատած է, չէ՞։ Ես որը կասեմ, փեջը։ Գազը ծանջատած է, առավոտը հաստանջատել է։ Գազը ծանջատած է, չէ՞։